Մամական, ես էլ օրինակ իր խնամակալն եմ։ Մայրիկ ջան, դուք էլ եք կարգաշարի բնակի։ Հա։ Կարող ա ջուր տամ։ Հեսա կասեմ, կասեմ։ Կներեք տիկին, էլա վթարային շենք է։ Եթե հրեն քնեն։ Այստեղ բոլորը հավաքված վթարային շենք է։ Իսկ ինչ է այդտեղ ստացել, ինչի՞ են կազմակերպությունը բանալու։ Այն փողոցը փակին, չհասցրեցին, այս ոստիկանները հրեցին, ես չգիտեմ, այդ րոպեին այդտեղ չեմ եղել, տղան հարվածել է ոստիկանին, իրանք էլ բռնել են, տես տարել են Բայց մոր աչքի առաջ։ Այնպես ա եղել, որ ուզում էին ճանապարհը անցնեին, մայրը վատ էր։ Ճանապարհը ուզում էին անցնեին, միլիցիան հրեց մորը, ինքն էլ էպիլեպսիկ հիվանդ ա, թղթերով ամեն ինչով ունի։ Ոստիկանին հարվածեց։ Եթե իր մորը հարվածում ա ոստիկանը, բրթում ա, երեխան էլ պիտի անի։ Չէ, փողոցը ուզում էին անցնեին, ոստիկանը մորը հրեց, ինքն էլ հիվանդ ա։ Ինքը այդ պահին չի գիտակցում։ Ոստիկանին հարվածեց։ Ինչ եք սրում։ Մի հատ, բայց Եթե մագնեզիում պիտի սրսկես, պետք չի օգնի։ Միզամուղ պիտի սրսկեք, էլի չի օգնում, ես տեղից տուն չեմ կարող հասնել, միզամուղը եթե ընդունեցին։ Չէ, շնորհակալ եմ։ Մենակ ճնշումս ասեք ինչքան ա։ Ինչքան ա ճնշումս։ Կարդիոգրամը մի արա, ես քեզ էլ մի ասեմ, ինձ մոտ առիթմիա է։ Էդ էլ ասեմ։ Էլի չասեմ։